Բրահայմ թերյ ունեցած քարակոմ հանդիպման ժամանակ պայմանավորվածություն արձակվել հաջորդ հանդիպման վերաբերյալ։ Մենք շարունակում ենք հավատարիմ մնալ այս պայմանավորվածությանը եւ գրկին պատրաստակամություն ենք հայտնում ընդունելի ժամկետներում կազմակերպել Հայաստանի վարչապետի, Ադրբեջանի նախագահի, Ֆրանսիայի նախագահի եւ Եվրոպական եւ խորհրդի նախագահի հանդիպումը։ Արմենպրեսին տված հարցազրույցում նշել է Հայաստանի հանրապետության արտաքին գործերի նախարարը Լարատվամիջոցի հարցինի պատասխան անդրադարձել է նաև խաղաղության պայմանագրի նախապատրաստման շուրջ ընթացող աշխատանքներին։ Ինչպես տեղյակ եք, մենք Ադրբեջանն ենք ներկայացրել մեր առաջարկները հարաբերությունների կարգավորման կամ խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ եւ նախորեին ենք միայն ստացել նրանց պատասխանները այս պիսով քննարկումները շարունակվում են մենք հույս ունենք այս հարցում համաձայնության հասնել հնարավորինս շուտ եւ այս գործընթացում կարեւոր դերակատարություն կարող են ունենալ նաեւ մեր միջազգային գործընկերների միջնորդական ջանքերը Հակառակ այս փաստին Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը լավատես չէ տարածաշրջանային կայունության հարցում Բաքուն շարունակում է սադրանքները Չնայած տարբեր ուղղություններով ընդothiazող բանակցություններին Ադրբեջանի կողմից չեն դադարում առավելապաշտական եւ ռազմատեխնայտարությունները հայկական կողմին ուղված անհիմն մեղադրանքները եւ ուժի գործադրման սպառնալիքները, բացի այդ ադրբեջանական զինվաճույքները շարունակում են գտնվել հայաստանի հարաբերական ինքնիշխան տարածքում, parb beraber ադրբեջանի կողմից տեղի են ունենում ռազմական սադրիչ գործողություններ, Այս փաստերի համադրումը ցույց է տալիս, որ իրավիճակը շարունակում է ճափազանց լարված մնալ և մեր միջազգային բոլոր գործընկերները պետք է հավելյալ ջանքեր գործադրեն զսպելու Ադրբեջանի նկրտումները եւ պահպանելու հարավային Կովկասոմը խաղաղությունը։